Բանում կարող եք վստահ լինել, որ չի կարող լինել այնպիսի հրապարակում, որը նույն իրավապահ մարմինների ուշադրությանը չարժանանա։ Ես այդ հարցն էլ ուզում եմ, որ մենք ճիշտ հասկանանք։ Տեսեք, նախ փաստերի ճշգրտությունը։ Հիմա ասում եք Ալեն Սիմոնյանի եղբայրը շահունակում է շահել մրցույթներ։ Նախ մի բան, Ալեն Սիմոնյանի եղբայրը այդտեղ ինչ կարգավիճակ։ Տնորը, ընկերություն։ Իսկ Ալեն Սիմոնյանի եղբայրը որևէ տեղ աշխատելու իրավունք ունի, ասենք ինքը ինչ պետք է աշխատի։ Ես ուր եկեք հարցը այլ կերպ ձևակերպենք։ Հիմա ես կարող եմ ասել, որ օրինակ Հայաստանի ընդդիմության առաջնորդներից մեկի ընտանիքի անդամներից մեկին պատկանող ընկերությունը Հայաստանում ամենաշատ տենդերներն աշխատում։ Եվ մենք դեմ չենք դրան, մենք դեմ ենք նրան, որ այդ շատ քաղաքական սրացումների ժամանակ շինարարությունները կանգնեցնում են, որ բողոքի սաբոտա մեր տպավորություն, սաբոտաժի էլեմենտներ ստեղծեն։ Դուք հարցը ուրիշ կերպ տվեք, դուք գիտեք ընկերություն, որ այսօր Հայաստանում հասկանում եք, շինարարի պրոբլեմ ունենք մենք։ Մենք խնդրում ենք, որ մարդիկ գան մրցույթների մասնակցեն և շահեն։ Դուք գիտեք, տեղյակեք, որ ինչ-որ ընկերություն կա, որը ուզում է մրցույթում հաղթի և չի կարողանում հաղթի։ Պարոն Վարչապետ, խնդիրը համակարգային է, իմ օրինակներն է բազմաթիվ են, միայն չէին։ Ես չեմ ասում ձեր օրինակները բազմաթիվ, ես ուրիշ բան եմ ասում։ Մենք պետք է ուրիշ բան հասկանանք, ուրիշ տեսակետից նայենք հարցը։ Օրինակ, որևէ մեկը, նախ օրինակ Տիգրան Ավինյանի ընտանիքը մեկը դիտելա 18 թվականից առաջ իրանք որևէ գործունեություն տնտեսական ծավալել են, թե չեն ծավալել։ Այո, բայց նրանք զարմանալիորեն ավելի հարստացան 18-ից հետո։ Գիտեք, ես ձեզ մի բան ասեմ, 2022 թվականին ես վերջերս մենք մեր մեջ խոսում էինք, 2022, ես հիմա չեմ ասում դա, այդ բոլոր դեպքեր դուք առավել ևս բարձրաձայնեցինք, այնպես մի մասին ես տեղյակ եմ, մի մասին տեղյակ չի, բոլոր դեպքերը կնայվեն։ Եվ ես ասում եմ, բացառված է, որ լինի կոմպրոմիս, որ որևէ տեղ կոռուպցիոն դրսևորում լինի, որևէ տեղ ապօրինություն լինի և մեր համակարգը դրան չարձագանքի, բացառված է դա։ Դա եկեք ֆիքսենք, մոռանանք դրա մասին, չի լինի այդպիսի բան։ Բայց ես ուզում եմ, որ հարցին հակառակ կողմից նայենք։ Հակառակ կողմից նայենք, կանեփի բանի, արտադրական կանեփի արտադրության հնարավորությունը տրված, դուք գիտեք, ես չգինեմ կոնկրետ, ասում եք ներգրաված են, դուք գիտեք ուրիշների, որ չեն կարողանում ներգրավել, ուզում են այդ գործունեությամբ զբաղվել, չեն կարողանում զբաղվել։ Հիմա եկեք հետևյալը նայենք, օրինակ ձեր ասած շատ լուրջ պրոբլեմա։ Օրինակ, իմ ընտանիքի անդամներից կան մարդիկ, որոնք 18 թվի հեղափոխությունից հետո և Հայաստանից հեռացել են։ Ինչի՞, շատ պարզ պատճառով, որովհետև պատգամավորը լինեն, պիտի ասեն, բերես դարձրեց պատգամավոր։ Գործարարը լինեն, պետք է ասեն, որ բանով են, բիզնեսով են զբաղվում իշխանությունը։ Գործազուր կլինեն, պետք է ասեն, անբան են, չեն աշխատում։ Միտեղ վարձ ու աշխատող լինեն, պետք է ասեն, հովանավորության դեպքա։ Ես ուրիշ բան եմ ասում, այդ մարդկանց, ընդունելով ձեր ասածը, ընդունելով, որ մենք պետք է բոլոր դեպքերը հետաքննենք, ես ուզում եմ ասել, որ իշխանության հետ կապ ունենալու բերումով մարդկանց պրիմիտիվ իրավունքներ եկեք չփոթնահարենք։ Իրավունք ունի տենդերին մասնակցել։ Իհարկե, այսօր ասում եմ, բոլոր շինարարական ընկերությունները ծանրաբեռնված են, հասկանում եք։ Բոլորը ընդդիմությունից կա, ընդ որում ենթադրվում է, որ պետության կառավարությունից ստացվող այդ միջոցներ աշխատանքի դիմաց օգտագործվում է նաև կառավարության դեմ պայքարի համար եւ այլն եւ այդպես շարունակ։ Ընդունելով ձեր հարցի դիտանկյունը, համարելով, որ այդտեղ կա դիտելու, ուսումնասիրելու բան, որը մենք անում ենք և կանենք, բայց ես նաև մյուս կողմից չեմ ուզում, որ դա լինի անձնական հրահանգներով, դա պետք է ինստիտուտներ գործեն։ Մենք այսօր տեսեք հայտարարագրման համակարգերը այնքան եք բարդացրել, որ ցանկացած պաշտոնյա, որը կոռուպցիայի մեջ ներգրավված լինի,
Եվ հարստություն կուտակի, կը պրոբլեմներ կունենա։ Եվ մենք, ես նույնիսկ եթե ուզենամ, ոչ մի բանով չեմ կարող օգնել իրեն։ Որտեղ ասում եմ, մենք հայտարարագրման եւ թափանցիկության այնպիսի համակարգեր ենք ստեղծել, որ հանրության աչքի առաջ է։ Եվ ձեր իրավունքն է նաեւ գնալ, խորանալ, որևէ խոչընդոտի չեք հանդիպել, չէ՞։ Որ գնում են լրագրողները, հետաքննում են, իրանց հետևից ոչ մեկ չի ընկնում, իրանց ոչ մեկ չի սպառնում, կամ եթե նույնիսկ սպառնում էլ, դա հաստատ այդ բանկստանը արձագանք։ Ձեր իրավունքն է գնալ, բացել, բացահայտել նաև և այդ հարցերը ցույց դնել։ Բայց ես ուզում եմ հարցը ուրիշ դիտանկյունից էլ նայենք, որ որևէ մեկը ասենք ինձ հետ առնչություն ունի, որևէ առնչություն ունի, եկեք մի հատ պայմանավորվենք իր շրջանակը, ինքը ինչով կարող է զբաղվել, ասել, գիտես, դու կարող ես լինել միայն բանվոր։